Հիացած արցախցիների կամքով ու դիմացկունությամբ ամերիկյան կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամները Արցախի հանրապետության հռչակման 30-ամյակի արթիվ եւս մեկ անգամ խոստանում են շարունակել իրենց պայքարը թուրք-ադրբեջանական ագրեսիայի դեմ, ջանք գործադրել ամրապնդելու հարաբերությունները Միացյալ Նահանգների ու Արցախի միջև։ And I just want you to know that we in Congress Ուզում եմ, որ իմանաք, մենք կոնգրեսում շարունակում ենք աջակցել ձեզ։ Մենք ջանասիրաբար աշխատում ենք նախագահ Բայդենի եւ նրա վարչակազմի հետ ծախսերի նախագծի վրա, փորձելով ստանալ որքան հնարավոր է շատ օգնություն Արցախի համար, հնարավորինս վերակառուցել այն, նաեւ պատժել Թուրքիային ու Ադրբեջանին իրենց ագրեսիայի համար։ Ես նաեւ կցանկանայի ի վերջո տեսնել Արցախի պաշտոնական ճանաչումը, որպես պետություն, որպես երկիր, տեսնել պաշտոնական հարաբերություններ Արցախի եւ Միացյալ Նահանգների միջև, նաեւ առաջընթաց խաղաղության գործընթացում։ I visited Artsakh in 2017. Ես այցելել եմ Արցախ 2017 թվականին եւ անձամբ տեսել Արցախի ժողովրդի նվիրվածությունը խաղաղությանն ու ինքնորոշմանը այն հիմնարար արժեքներին, որ կիսում են Միացյալ Նահանգներն ու Արցախը։ Ես աջակցում եմ Արցախի եւ Հայաստանի ժողովրդին Ադրբեջանի ագրեսիան դատապարտելու հարցում եւ կշարունակեմ աշխատել կոնգրեսի իմ գործընկերների հետ հայ ռազմագերիներին ազատ արձակելու, Ադրբեջանին ռազմական օգնությունը դադարեցնելու եւ Արցախին ու Հայաստանին հատկացվող ամերիկյան օգնությունն ավելացնելու ուղղությամբ։ Կոնգրեսական Ադամ Շիֆնելի իր շնորհավորական ուղերձում նկատում է Արցախի ճանապարհը երբեք չի եղել, բայց վերջին պատերազմն Արցախի ժողովրդին աներևակայելի փորձությունների ենթարկեց։ Your resilience in the face of adversity is an inspiration. Դժվարություններին դիմակայելու ձեր տոկունությունը ոգեշնչում է բոլորիս։ Այս կարևոր օրը եկեք նվիրենք մեզ Արցախի ժողովրդի արչև ծառացած բազմաթիվ սպառնալիքներին դիմակայելու գործին, որովհետև անկախությունը ազատագրման պայքարի սկիզբն է միայն։ Աննա Շունել վստահեցնում է արցախցիները շատ բարեկամներ ունեն կոնգրեսում, որոնք պայքարում են նրանց դեմ, ովքեր հրաժարվում են ճանաչել Արցախի անկախությունը ու փորձում վնասել արցախցիներին։ Կոնգրեսականներ Ջուդի Չուն, Ջիմ Կոստան ու Ջիմ Մակգովերնը ընդգծում են, չնայած Ադրբեջանի անթիվ անհամար հարձակումներին, քարտեզն ուժով վերագծելու փորձերին, Արցախը ամուր է ու նվիրված տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման գործին։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։